ես ինչ որ ինձ գցեցիր, ես էլ ինչի եմ ապրում, դու ինձ ոչ էլ կընդունես, դու ինձ չես էլ ծանկանա նույնիսկ լսել, երբ իմանաս, որ պապդ եմ։ Ագրեսիվացել։ Օրինակ ես բորբոքված եմ այն մեր հիմարի համար, այն մեր գժի համար, վիճոկի, այն որ Լիլիկը էլ չասեմ ինչա սարքել, բայց դե տենց։ Ապեր չես լսում ինչ եմ ասում։ Օրինակ կարողա դու իմանաս Զավեն պապը ինչ ա ուզում ինձնից, այնքո նախկին պապը։ Ինչ էր ուզում որ։ Ոչ մի բան, ուզում էր հանդիպել հետս, ինչ-որ բան ունի ոնց որ ասելու։ Կամ էլ երևի ուզում է իր աղջկա երեխա ժամանակվա նկարները ինձ ցույց տա, կամ էլ տան դամավոնա ուզում բերի։ Պրինցիպի վատ չի, մի հատ տուն ունենք ճիշտ է, բայց մի հատ էլ կողից որ կպնի, վատ չի լինի։ Ուրեմն դու գնա կպցրա, իսկ ես ոչ մի բան չեմ ուզում, ոչ հարազատներից, ոչ էլ օտարներից։ Դա դու ինչ ասիր Զավեն պապին։ Ես իրան հասկացրի, որ ճանանգստացնի ինձ, որ ես կուշտ եմ արդեն։ Արա մեղք էր է։ Նա ճիշտ ես ասում, իմ մեղքն է լեկով, առով ես դե հասկացի, չեմ կարում, ներվայնանում եմ։ Այպես ճիշտ ես արել է, շատ էլ լավ ես արել, որ մերժել ես իր առաջարկը, հա։ Արա դու սաղ ճիշտ ես ասում, ինքը լավ մարդ է, բայց դու հասկացի, իմ ու իրը շպումը չի ստացվում, ինքը ինչ-որ բան ա ուզում ինձնից, ես չեմ կարում հասկանամ ինչ, ներվայնանում եմ արդեն։ Ալո։ Արա հետ ինչ եմ լսել։ Կավոր ջան, ենքան բան ա եղել է Սարանքում, ենքան բաներ ենք լսել, որ ես էլ չգիտեմ դու ինչի հետ ես, մի հատ կասես ինչի հետ ես դու կոնկրետ։ Դեն, որ Պլինտուսը վերջը քարը փեշի ստապեց։ Կավոր, եթե արյուն տալը նկատի ունես։ Կոտրվեց, հա, վերջը։ Կոտրեցին, բայց մի խոսացրակ, որ ես կատաղում եմ դրա վրա։ Լավ, բա դու երբ ես հետևելու դրա օրինակին։ Իմ պլաններում տենց բան չկա, ոչ էլ նախատեսվում ա, Կավոր։ Արա, Ֆրիկ, եթե Պլինտուսն արդեն առաջին քայլն արել ա, արա և դու, հասկանամ, տեսնեմ ձեզնից որ մեկին եմ կյանք տվել, արա։ Կավոր, իմ ու քո հարաբերությունների գլխին ոնց որ սև հուշ ես վրցնում, պետք չի մեր հարաբերությունները փչացնել, լավ։ Լսի այդ դեպիլ, եթե հաստատվի, որ Պլինտուսը ինձ հետ կապ չունի, դու ավտոմատ դառնում ես իմ տղեն։ Ու շատ լավ կլինի, որ եթե դու էլ գնաս, այդ անալիզը հանձնես, որ մեր հարաբերություններում էլ մուտք էդ չմնա։ Կամոր, ես իմ որոշումը չեմ փոխի, իսկ վիճոկը թողանի այն ինչ ուզում ա, դու էլ ինչ ուզում ես մտածի։ Պաստորեն խափում է իր, հա, դեպիլ, որ ասում է իր ուզում ես ինձպես հեր ունենալ։ Կամոր, հայրը լավ ա, բայց մենակ հայրը լավ չի։ Այսօր էլ սենց օրա, Տանո ջան, ոնց որ բոլորը մեր նյարդերի լարերի վրա նվագեն։ Ինչ որ արդեն շատ ենք տառապում։ Չէ, նա սիրում է իր կնոջը, դա ակնհայտ է։ Աշխես կան, միարի պար ենք։ Չէ, հոգնել եմ, ընկերդ գնաց։ Հո, չէ, չի գնաց է, բայց ուզում ա գնա։ Ինչ ես տենց նայում, բան ես ուզում ասես։ Տրամադրություն չունեց, հա։ Պապայի աղջիկը ոնց, հա։ Դիլխոր ա, դիլխոր։ Իմ բալ էլ չի կարա դիլխորը լնի, լյով։ Իգիտություն քեզ, լյով։ Իհա։ Կարծը հիմա դուք ուրախանում եք, ես ունես լյով, իսկ ես հանդիպում ունեմ պեսկատին։ Հեղավ։
Չէ, պաճան, մինչև տորտը չկտրենք, չեմ թողելու գնալ։ Այ տորտը կտրենք, նոր գնալ, ահ։ Ցավը տանեմ, տորտին հենց շատ ժամանակ կա։ Այ պաճան, մեր ձեռը չի, կկտրենք կգնաս։ Հա։ Դե ուրեմն պարում ենք։ Եմ կարող։ Սպո։ Աջան, ի՞նչ է եղել ախպերս, սպառնես Երևան։ Խորը չեմ այ ախպեր, կնգաս եմ մանգալես ձեր օբյեկտում չեմ էլ կարող գտնեմ։ Ստեղալ եմ պետք արի, էլի։ Նա, բա ուր պտի լինի։ Այլևս չեմ ուզում լսել, տեսնել, սիրել քեզ ու ապրել քեզ հետ։ Քո ոչ մի խոսքը, քո ոչ մի բացատրությունը ինձ երբ չի պահի։ Իմ որոշումից դու անդադար խափում ես, օգտագործում ես իմ սերը։ Եթե իսկապես դու էլ ինձպես քեզ վածկայր կամ մտածեիր իմ մասին, հաստատ չէիր թողնի, որ մնայի նույն տարածքում քո սիրուհու կամ ընկերուհու հետ։ Քեզ էլ էր միգուցե հաճելի նրա երեկոյին մասնակցել, իսկ ես խանգարում եմ։ Լավ է գր, ինչ ես տես։ Քիչ առաջ տեսա։ Արի ձեզ, քիչ առաջ ես է տեսա, ես ինն եմ արդեն։ Դե մոտեցա, հետո խոսացի, ինքնա շարունակեց պասիվ պահել։ Դու քեզ շատ ակտիվ ես ինձ որ պահում։ Չէ, սպասի, մի գնա, արի տորտը կտրենք, հետո կգնաս, հա։ Պարտադիր կոննան էիր, չէ, պետի պարտադիր գնեիր, ես էլ ընգրեին սենց աննասում վիճակի մեջ առաղ որ է սարև։ Եվ ճան, ընկերդ գնաց կնոչ հետ տես։ Ուզում էր եթար, բայց հաստատ չի գնաց, ենք առանց հաջողանելու չի գնաց, յուզի։ Հա, Սպարտակ ջան։ Մամա ջան։ Գիտեմ, գիտեմ, զանգել ես, որ իմանաս տղետ ոնց է։ Ասեմ, որ շատ լավ է իրենց գում, թե ինքը, թե յուրիս, հրաշալի են մեռնեմ նրան ջանին։ Ես էլ ինձ ոչինչ գիտես, լավ գլուխ եմ հանում։ Սպարտակ ջան, մի անհանգստացեք երեխեքի համար, լավ ուրախացեք, գալու համար էլ մի մտածեք, երբ կցանկանաք կգաք։ Մամա ջան, չթողիր հարցնեմ, բայց դու քո ձևով իմ հարցին պատասխանեցիր։ Պաստորեն այդ Բեկնազարյանը լտուն չի եկի, հա։ Սպարտակ, ի՞նչ է եղել։ Էլի վիճել եք։ Բա ոնց մամա ջան, բառած դրա։ Լավ, մի խոսքով մամա, որտոնգա ինձ խաբար ես անում, եղավ։ Լավ էլի, լավ էլի, հոգնեցինք արդեն, ինչքան կարելի է վիճել, ինչքան կարելի է։ Ավել լավա բաժան ապրեն դրանք։ Նախ ասեմ, որ շնորհակալ եմ թե քեզնից Լիլի, թե ընկերոջիցդ։ Մենք վաղուց դուրս ենք եկել ընկերների կարգավիճակից։ Երկար բարակ չկապենք։ Հիմա դու ասում ես մեզ այն ինչի համար, որ մենք եկել ենք հանդիպման։ Թե չէ, որ անկեղծանամ, քեզ ասեմ, որ մի սեղանի շուրջ քո հետ նստելը շատ բարդ է։ Շատ երկար լեզու ունես։ Բայց քեզ չի հասնի, Ագնեսիտա։ Ավելի լավ է անցնենք բուն թեմային։ Ո՞ր են։ Ինչը։ Օքե բուժարանի տվյալները, որտեղ որ պարկածա Լիլիի մայրը։ Եթե չես մոռացել, Վիտուսի արյուն տալը ծնունդիդ նվեր չէր, այլ քո ծառայությունների դիմաց փոխհատուցում։ Բայց ինչ որ ծառայությունները չեն երևում։ Գրավոր ներկայացրու։ Կսպասեք խոսեմ։ Մեզ պետք չի, որ դու խոսես։ Համել մենք չենք եկել խոսելու համար։ Լիլի, քեզ համար գաղտնիք չի։ Ասել եմ, որ ես երկար տարիներ շարունակ վճարել եմ մորդ հոգեբուժարանի բոլոր ծախսերը։
Ես կարող եմ տալ այդ հոգեբուժարանի եւ հասցեն եւ անունը ասել մորը տանունն է։ Լսինդ, մորս անունը հայտնի է։ Դու ավելի լավ ես ու դեն չընկնես ու հասցեն տաս։ Ուրեմն էսպես Լիլի։ 2 տարի առաջ ինձ տեղեկացրեցին, որ մայրդ փախուստի է դիմել այդ հիվանդանոցից։ Ու 2 տարի է ես նրանից ոչ մի տեղեկություն չունեմ։ Կախարդ։ Դու էլ ինձ խափեցիր, այ կախարդ։ Ես չեմ խափում, Լիլի։ Կան մարդիկ, որոնք փնտրում են մորդ։ Ես հիմա գիտես քեզ ինչ կանեմ։ Վիտուս, Վիտուս պետք չի։ Այդ էլ մնացել պակաս, որ սրա պատճառով ոստիկանություն ընկնեինք։ Բայց դու կտենես, ես քո քթերից բերելու եմ ես։ Եթե դու մեկ էլ համարձակվել ես ինձ փնտրել կամ զանգել ինձ, ես քեզ հաստատ չեմ նախանձի։ Ու մեկ էլ քո սրտով ոչ մի բան չեղավ, անալիզի պատասխանը դու չես ստանա։ Վիտուս, գնացինք։ Բայց կարելի է այլ կերպ խոսել, չէ՞։ Հասկանալ, Լիլի, ես կօգնեմ գտնել մորդ։ Էլ բերանդ չբացվի։ Ես մի բան էլ ասեմ, մայրս ոչ էլ ողջ է։ Ես պիտի սկզբանե Վիտուսին հավատայի։ Լիլի, ես կարող եմ այդ կլինիկայի հեռախոսահամարը տալ։ Զանգիր, ճշտիր, այդպիսի անունով մարդ այնտեղ երկար տարիներ եղել է, թե ոչ։ Եթե մի քիչ է շարունակես մեզ զզվացնելը, դու էլ կհայտնվես այդ կլինիկայի հիվանդների ցուցակում։ Այդ լավագույն դեպքում եղավ։ Չեղե տրամադրությունդ գցել ես ծնունդից սկզբում լավ էլ ուրախ էիր։ Լյովիկ, ինչի ես զբաղացնում օբելյարին։ Այն էլ անիմաստ բաներով։ Հələ մի վարքյան, գիտես ինձ ինչն է հետաքրքիր։ Կարո՞ղ է դու սպոյն ու յա կնոջը շատ շուտ վանից ճանաչում էր ու ես տեղյակ չէի դրա մասին, հա։ Չէ, բայց ինչի՞ պետք է ես իրանց ճանաչեի։ Հա, Լյովիկ, որտեղից պետք է ճանաչեր սպոյն Սյուզին։ Ուղղակի ինձ գնալուց թե գալուց հետո տենց տրամադրությունդ փոխվեց, էլի, չգիտեմ։ Լավ, ես 2 րոպե էլ էստեղ կանգնեմ, դուք իմ գլխին կսարքեք։ Հլե, հլե, հլա ասատենամ դու սպոյն որտերից ես ճանաչում։ Լավ, դուք երկուսը տե լավ հարփացեք։ Կարող է պապայի գլուխն եք կորցրել, հա։ Դե լավ, հա, պապայի գլուխն են կորցրել։ Արի, արի, արի ուրախանալու շուտ արա։ Դեմքը վերան վերան ասեցի արա, հեսա դուս են գալի։ Չէի դիմանում գայրասեր, ինչ ես գլուխը տնգել է գնացի արա։ Որ սկսել անկերների քույրերից հեռուն կգնա։ Կամելով ասում, որ սկսել է, կարող է ինձ լավ էլ դավաճանել է։ Ես եմ քույր եղել։ Հետո տունտունիկեն խաղում թե պահկվոցի։ Թող ինձ այստեղ ու գնա այնտեղ, որտեղ քեզ մեծ սիրով պատրաստ են ընդունել։ Գիտես ինչ կա, դու բեսամտ ինձնից էներգիա ես խլում։ Ու ես այդքան ներվ չունեմ։ Արի գնացինք տուն։ Ես քեզ հետ ոչ միտեղ չեմ գա։ Դու խափեբա ես, տորսրիկա։ Ես ուղղակի չգիտեմ դու արդեն ով ես։ Վերկաց գնացինք։ Բերանը թփագում ես, ընկնում ես առաջ։ Դու իմ հետ այնքան գգաց, ինչքան ես եմ ուզում։ Եղավ, որտեղ արդեն ներվերս չի երիկում, ճանապարհին կխոսեմ։ Տորթի մոմերը փչեցիք, թե դրան էլ չհասակ։ Հա, հորս արև քո աչքի առաջ աղբերը ծանոթացրեց մեզ։ Հասցրեցիք միասին, պարեք, թե դրան էլ խանգարեցի։ Ես քեզ չեմ բռնել, կարող ես գնալ։ Հորս արև հերիքա եմ կա։
Հարածը չգիտեմ, անիմաստա, ծիծաղալույա։ Մենք ես ամենի չէ պարզել էինք։ Սպո, ես քեզ հետ չեմ ապրի։ Ես քո տուն չեմ գա։ Ինչ ես ուզում, հա? Ինչ ես ուզում դրանով ասես։ Դավադիտար, ուզում ես սրկ այնեմ գորամ, հա, որ քեզ սիրում եմ։ Երիկելով, բոլելով, ինչ ես անիմաստ երեխայություն անում, ոնց որ կապրիզն երեխա լես, ասում եմ ընկի առաջ կխոսանք ճամպին։ Ես քեզ ոնց բացատրեմ, որ ես քո հետ ոչ մի տեղ չեմ գա։ Ես կգնամ Անոյի հետ ապրելու, երեխուն կբերես կտաս ինձ։ Ես ցանկություն չունեմ քո նման մեկի հետ ապրել։ Դու ամեն քայլին ինձ խափում ես։ Չես հասկանում, որ դա տղամարդուն վայել չի։ Խափում է։ Գրեթե փալասները սուտ խոսան, է։ Ես սուտ խոսացող չեմ։ Իսկ դու ասում եմ էլի, դեբիլ կապրիզնի երեխու պես ես քեզ պահում։ Ասում եմ արինգի ավտոն։ Չեմ գալիս։ Մենք իրար չենք հասկացենք, հա։ Հա՞։ Այդ երբ եմ քեզ խափե, երբ եմ սուտ խոսած է։ Կամ քի պետի վաբշե սուտ խոսամ։ Կարող ես ընդ տղեն եմ, որ պետի խափեմ։ Ասենք կամ դուխով տղեն, որ իշկա եթե կասեմ, է։ Եթե այդպես լիներ, դու իմ հետ դուրս կգայիր։ Չէի կարում, հորը սարևեն, լյովի հերը անընդհատ խոսում էր, հա ուզում էի դուրս գայի, չէր լինում։ Թե լյովի քույրը։ Վայ արա, հորը սարևեն, ներվերս խախտվավ իրար։ Արի նստի ավտոն։ Ես քեզ քանի անգամ կրկնեմ, չեմ գալու քեզ հետ ու չեմ ապրելու քեզ հետ, գնա քո սյուզիների մոտ։ Ուշը մարի նստի ավտոն, ես կթողեմ տունը, ես էլի կգնամ սյուզիների մոտ, հելինգի առաջ։ Եթե մի բառ է լսեցի բերանիցդ, որը սարև պատասխանատու չեմ։ Այս ավտոն չգիտեմ որ ուղությամբ կետա։ Եթե ուզում ես իմ գլուխը ուտես, հարց չկա, խոսա։ Բարի օր, օգնությունն է պետք։ Բարև Սպարտակ, ի՞նչ է եղել։ Կարաս թափով գազ մեր տուն, որովհետև վատ վիճակ ա, ներվերս էլ չի երիքում, էլի կարողա տրուպ տանք հեսա։ Ինչի՞։ Մեկը կա գժվել է, ես չեմ կարում հանգստացնեմ, կարողա դու գաս հանգստանա։ Մեկա ես քեզ հետ չեմ ապրի, ես քեզ չեմ հավատում։ Աչքիս շատ շուտ պետի գա, շատ շուտ։ Տանո։ Բարև Կամուրջան։ Բարև Բալես, դրանքո չիմացան որ գալիս ես ինձ հետ հանդիպան։ Չէ, վիճակը չիմացավ, ֆրիկն էլ քո հետ խոսալուց հետո ուշքի չէր գալիս, լավ չէր։ Արա, պապայի գերեզման զարմանում եմ, արա, այդ երեխեն ամոթ է, որ ինքը իմ տղեն լինի։ Դե քավոր կարելի է ֆրիկին հասկանալ։ Մենք ամբողջ կյանքներս ատել ենք այդ ծնող հասկացողությունը։ Հետո ինչ որ դու կարող ես վիճոկի կամ ֆրիկի հերը ունես։ Լավ, այդ թեմայով ես քեզ հետ չեմ խոսի, ես ֆրիկին կգտնեմ ու կփորձեմ իրան նորից ինձ մի հատ խելքի բերել։ Քավոր է Բալայանըս ֆոսկորի նման կոկորտիս մեջ ախրվել, ես դրան նվաստացնելու եմ, ստորացնելու եմ։ Ու լավ էլ կամես։ Հիմա տես Բալես, որպես ես դեպիլի մտքով անգամ չանցնի, որ ձեզ կոտրեց այդ չայնին առնելով ձեզնից, ես որոշել եմ ձեզ մի ռեստորանա ակումբատիպ մի բան եմ նվիրելու այս քանի օրը, ու դուք էլ կաշխատացնեք դա, ու էլի մի բան, մետ առնիչեր, բանը, այդ տունը գրելու եմ ձեր անունով։ Եդ էլ ավել է քավոր։ Շա, գրելու եմ ձեր անունով, ու հերիկա տենց բաներ անես, արա, իյը, մենք որ սենց շարունակ ենք, Բալայանների քիթը չենք կարողանա կոտրել։ Դե լավ, թող քո ասածով լինի։ Հա, ու ինչքան իմ ասածով լինի, Բալես, այնքան որտեղ քարին չի դիպչի։ Ուրեմն սենց, այդ տունը անունում եմ ձեր անունով, մի հատ լավ բիզնես էլ, ուտեն շարունակ մի խոսքով։ Բա քավոր էլ ինչի համար է։ Արա նենց էտ Ագնեսին կսպանեի։ Չէ մի կսպանեի, Լիլիկին էն հետը պտի սպանես, որ քեզ էլ իրա ջրերը չկտի։ Արա Զվարճան, ու մեզ իմ վրա ես տենում ես այսքան վատ եմ։ Արա ես էն ես ոչինչ վատ եմ։ Սկզբից դու էիր, ներվերս կերան,
Հետո քավորը զանգեց, էլի կյանքս կերավ խաղաց, ներներս լրիվ փչացրեց, հետո էլ տանուն հելավ ես իմ ուր գնաց, ինձիտ ոչ մի ման չասեց։ Այդքանով հանդերս լավ էլ դիմանում ես։ Ես փրկում են այս չիպսերը։ Դես ոնց է հանգստացնում։ Մա փորձի։ Կհանգստացնի, հա։ Անենցս լիսկաթափում սիրտդ էլ բան չի ուզում։ Արա ոնց կսպանեի ես այդ Ագնեսին։ Չի հանգստացնում, չեմ հասկանում։ Չէ։ Նա փորձի նոր ասա։ Տեսար, ես բրով էլի, ահանք լողար։ Արտուր, բա բժիշկները ինչ են ասում, ստույկ որքան ժամանակ կտևի բուժումը։ Սիմա ոչ մի կոնկրետ բան չեն ասում։ Սանորոշություն արդեն խելագարացնում է ինձ։ Բայց գոնե քայլելու շանս կա, չէ՞։ Չգիտեմ, Սիմա ջան։ Ոչ մի բան էլ չգիտեմ։ Մենակ հույս ունեմ, որ ամեն ինչ լավ կլինի ու իրեն իրա ոտքով կգա Շակլինիս մոտ։ Ոնց է երեխ ես։ Դե որ ասեմ, ուրախա կստեմ, բայց իրենի հետ խոսելուց հետո տրամադրությունը գոնե մի փոքր բարձրացավ։ Իրեն ավելի լավ զգաց։ Սիմա ջան, խնդրում եմ քեզ էլի, երեխուս լավ նայի։ Առանց քո խնդրելու էլ, ես անում եմ ինչ հնարավոր է։ Միայն թե Իրենին ասա, եթե հնարավոր է հաճախակի զանգի երեխուն, մոր հետ խոսելուց հետո իրեն լավ ազգում։ Սիմա ջան, այդ հասարակ զանգն էլ մեծ դժվարությամբ անում։ Շատ վատ վիճակում է, շատ։ Թե այդ ինչ դժբախտություն էր եկավ այդ աղջկա գլխին։ Ասա գոնե ավարտը լավ լինի, կարողանա քայլի, իրա ոտքով գա հասնի երեխուն։ Մամա, այս ինչ ա եղել։ Արտուր, լավ, լավ, Արտուր։ Ժակլին ջան։ Թող, ես լսեցի դու ու պապան ինչ եք խոսում, ինչ ա եղել մամա, ես իրա մոտ եմ ուզում գնամ։ Ժակլին։ Խնդրում եմ, ասա ես իրան եմ ուզում։ Ես քեզ համար խաղալիք չեմ, որ ոնց ուզես վարվես հետս։ Ուրեմն քեզ խաղալիքի պես մի պայ, արի ընգյարդ։ Ինչ ա եղել, ինչի էիր զանգել, ասում, որ Էմիլիին պետքա։ Բաներ ասեցի, մամա ջան։ Մամ, ես ու Սպարտակը որոշել ենք միմյանց հանգիստ թողնել, իրար ազատել բոլոր տեսակ պարտավորություններից։ Կարո օրս ուրի գորը, մամա ջան, ինձ ասելու որ թորը կանտեր մեծանա, մորը տանելու են բաժեմ դժանոցում։ Ձայնը դիշացրու։ Քո հետ ապրելով ես հաստատ հոգեգուժարանում կհայտնվեմ։ Չէ, դու ունես ասանու որ ավելի վատ է հայտնվես, ես քեզ կսածկեմ էսա։ Երկուսդ էլ մեծ շտվեք։ Սա ի՞նչ բան է։ Ինչքա կարող եք միմյանց վրա բղավել։ Երբ եք հասկանալու որ բղավելով ոչ մի հարց չեք լուծելու։ Էմիլի, ի՞նչ ա եղել։ Ինչի՞ եք նորից վիճել։ Չեք կարող հանգիստ ապրել, չեմ հասկանում։ Մամ, Սպարտակը իր կյանքի նոր ուղեկի ցագտել։ Ո՞նց։ Ո՞նց որ ասում են, երրորդը ավելորդա։ Սպարտակը ի՞նչ է ասում Էմիլին, սա ի՞նչ է նշանակում։ Մամա ջան, ես գիշա բանի տեղ մի դի, սրա տեղը աղի հակնա, տանելով գցեմ հոգեբուժարան։ Իա, Կայլիլը։ Ձեր ձերքը մենք բոլորս հոգեբուժարան կընկնենք։ Չեմ հասկանում խնդիրներ ստեղծելուց։ Դուք հաճույք եք ստանում։ Հասա է մամա, հասա, որովհետև ես էլ չեմ դիմանում։ Սպարտակ։ Եկ, ցած եմ դարձակ։ Ես ծնունդն ական շուտ ավարտեց։ Դո տեղով ծնունդ եք, պապի ջան, էլի ծնունդ։ Ես չեմ ճոգում, անընդհատ իմ մոտ նույն պահ։ Նա ոչ թե դեժավի մեջ չէ, պապի ջան, ես ինքնվել եմ։ Ամուսնությունից առաջ էլ, հետո էլ, ճիշտ իրա կրծում եք նույն պատմությունը։ Սպասի, սպասի։ Ես անգամ ինչ ա եղել ձեր մեջ։ Հեսա մի հատ մտնեմ իր այդ հասկանամ, հետո քեզ կպատմեմ, պապի ջան։ Ոչ, ոչ, ոչ։ Թող բարգությունն անցնի։ Դու ի՞նչ ասես, ինքնվել եմ երևեցի։ Չեմ բացառում, որ ես խելագարվել եմ։ Դու կխափում եք ինձ։ Ժակլին ջան, եթե դու դադարես լաց լինելու ինձ լսես, մենք կխոսենք ու ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, թե մամային ինչ ա եղել։ Դու էլ ինձ կխափես։ Արտուրն ինձ կսպանի սրա համար։ Պապան ինչի՞ ա գնացել մամայի մոտ։ Ես հեզա նորից կզանգեմ մամայիս։
Դու քեզ շատ սխալ ես պահում, Ժակլին, այսպես չի կարելի, դու նույնիսկ չես թողնում, որ ես իմ բերանը բացեմ։ Մամայ հեռախոսը էլի անջատած է։ Հիմա ինչ ա եղել մամայից, մի խափի ինձ։ Ժակլին ջան, մաման ընդամենը փոքր ավտովթարի մեջ է անկել, նրան լուրջ ոչինչ չի պատահել, ու նա քեզ զանգել է, դա էլ քեզ վառ ապացույց, հանգիստ է, խնդրում եմ։ Եթե մաման լավ լիներ, պապան իր մոտ չէր գնա ու ինձ չէր խապի, որ գործեր ունի։ Ժակլին ջան, պապան դրսում իրոք գործեր ունի, իսկ ես ճշմարտությունը չասած, որ դու չանհանգստանաս, ինչպես հիմա ես անում։ Դու կելի ինձ խապում եք, ես չեմ հավատում քեզ, ես լսեցի քո ու պապայի խոսակցությունը։ Ժակլին, դու քեզ լավ չես պահում։ Հիմա ես ուզում եմ խոսամ մամայիս հետ։ Ժակլին, խելոք նստի տեղդ։ Ես մամայիս եմ ուզում։ Դու մամային զանգեցիր ու տեսար չէ, որ անջատած է, ինչի ես նորից զանգում։ Պապային եմ զանգում։ Պապայի հեռախոսն էլ է անջատած, Ժակլին։ Հա, անջատած է, բա դու ոնց էիր խոսում։ Ես ուրիշ համարով էի խոսում, որը որ քեզ չեմ տա։ Կտաս, ես ուզում եմ պապային ասեմ, որ գա ինձ տան իստեղից, մամայիս մոտ։ Ժակլին, եթե դու պապային նման բան ասես, իմ վրա խոսակցություն կբերես։ Էդ ես ուզում։ Ես ուզում եմ մամայիս մոտ գնամ։ Հնարավոր չի, համբերի, մաման կզանգի, դու իրա հետ կխոսես ու կտեսնես, որ ամեն ինչ կարգին է, լավ է լինելու։ Հա, ոնց է, լավնա։ Լավնա, բայց… Բայց ինչ, բայց քոնը չի։ Արա կլինի վաբշե դուք ձեր բերանները փակ պահեք, ես ձեր դեմքերից հասկանամ ձեր ասելիքը։ Քավոր, ես մի տեսակ իսկականից մեծ է մեր խելքի բանը չի։ Դեբիլ, վաբշե սրանից հետո հիշի, ինչ էլ նվիրեն քեզ, դու դրան արժանի լինես թե չէ, կապչունի, քեզ պահի ընենց, ոնց որ թե դու ավելիին ես սպասում, ոնց որ թե սա հենց ընենց, քիչ է էլի, արա այն բալայան դեբիլից սովորի էլի, իրանից ոչ մի բան չի ներկայացնում այդ խիարը, ոնց որ աշխարհը իրան պարտ կլի ընենց է իրան պահում։ Լավ չի էլի, վատ դաստիարակություն ա ստացե։ Մի խոսքով, սա չես ուզում, հա։ Դե, լավնա, ուզում եմ, բայց ավելի կոմպակտ։ Ես էլ ուզում եմ, որ լավ թափով օբյեկտը լի, որ մեջը կյանքը լինի, ոչ թե ձեր են չայնի նման, արա ոնց որ պանի խիդնի իլեր, ինչքան եկա մենակ դուք էիք նստած կոֆե խմում մտե։ Կա քո ուզած օբյեկտը, հաստատ կա քաղաքում, պրոստը մանգալա պետք, գտնելա պետք, սա չես ուզում, կգնանք մանկ, կգանք ուրիշը կգտնենք։ Տղերքին պիտի տեղյակ պահեմ։ Արա լավ էլի այդ տանո ջան, պապայի գերեզման արդեն նervայնանում եմ, արա դու որ սենց շարունակես, այն բալայան դեբիլը քեզ պրոստը հում հում կուտի։ Արա նոր ասեցի, այդ ցավը տանեմ, մի քիչ էլ սխալ ապրի, ինչ կլինի, յանամ այդ տղերքի խիես ուզում տեղյակ պահես, թույլտվություն ստանաս։ Քավոր ջան, ախր չեմ կարա տեղյակ չպահեմ, իրանք իմ ընկերներն են, իրանց կարծիքը պետք է ես հաշվի առնեմ։ Հիմա դու իրանց ինչ էլ ասես, իրանք հասկանալու են, որ դա ես եմ ասել ու բացասական պատասխան են տալու։ Էտա մեկա այդ տղերքի մեջ ասողը էլի դու ես, մի խոսքով ցույց տուր այդ բալայան դեպիլին, որ դու կարող ես իրան շանսատականել, կծել իրան ոտների տակ ու ստորացնել։ Արի, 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 դավայ կնացի։ Ես չեմ հասկանում, այս տանը մեզ հաստվող չկա։ Բրատ, ով կա, որ ում տանք։ Բա մենք ինչ ենք, չեմ հասկանում, մերանք չիպս ուտելով, խրթ հա խրթ հա խրթ հա խրթ։ Բաբին ու Լիլին ուր են։ Բաբին խողանոցում է։ Ահա, խնդրեմ, Բաբինին սովաշ չի թողի։ Լիլին է սենյակում է։ Աշկիս դու էլ սովաշ չմնացիր։ Ես ոնց համոզված լինեմ, որ դա ինձ չստաց, որ իրականում մայրս փախուստի է դիմել հոգեբուժարանից, ինչպես ինքն ասաց։ Վեց մայն ու իր ասասները մտքից է թանեցիր, թե չէ։ Ես չեմ կարող մինչև վերջ վստահ լինել, որ
այդ ինձ խապեց։ Իսկ եթե մայրս կա, եթե ողջ է։ Դու մինչև ես պա վստահեիր, որ մայրդ հոգեբուժարանում է։ Ինչի համար, որովհետև այդ Ագնեսի տաներ քեզ ասել։ Փաստորեն իմ ասացները քո համար հեչ, իր ասացները քո համար շատ մեծ նշանակություն ունեն։ Վիտուս, ես քեզ ո՞նց հասկացնեմ, որ ստեղ քո կամ Ագնեսի խնդիրը չի։ Բա ի՞նչն է։ Մայրս։ Մորս եմ ուզում տեսնել, Վիտուս։ Լիլի, դու անգամ չգիտես, ինքը ողջ է, թե քեզ ուղակի բարկացնում այն, որ Արյունը սանձնել, որ հանուն ինձ ինչ որ բան է սարել։ Դու բոլոր գույները խառնում ես իրար։ Չէ, ես ոչ մի բան էլ չեմ խառնում։ Քեզ տհաճա, որ դու գիտակցում ես, որ այդ Ագնեսի տային ընդհառաջ ես գնացել, որ ինքը կարա քո մայրը լինի։ Իմ համար այդ միտքը զզվելի է, ու հիմա ես լրիվ ուրիշ բան եմ հունից անում։ Իսկ ի՞նչն է քեզ հունից անում։ Էն է ինձ հունից անում, որ դու դրան հավատում ես, իր ասածները լրիվ սուտ են։ Դու չես կարում հասկանաս, որ քո մայրը մահացել է քեզ ընդաբերելու ժամանակ։ Կա, բայց ինքը ասաց, որ կարա այդ տվյալները ինձ տա, որ ես կարամ զանգեմ ու ճշտեմ, չէ՞։ Աղջիկ ջան, ինքը քո գլուխը ստերով լցրել է, ինքը քեզնից ինչ պետք էր երկորում ստացավ, դու կարող ես իրան հանդիպես մի քանի օրից ու ինքը մոռացած է լինի, թե քեզ ինչ ասել։ Դու ընկերները դառը կյանք եք ունեցել, ու ձեզ համար ծնողը աշխարհի ամենավատ բանն է, բայց պետք չի ձեր դառը մանկությունը մեր վզին փաթաթեք։ Գիշ-գիշ խոսում եմ։ Դու գիշ չես, է։ Ես եմ գիշ, որ քո նման մեկին ընդունել եմ իմ կյանք, որ քեզ մարդատեղ եմ դրել, որ չորս կողմից սաղ գորում ասում են, այդ անդասիրը կետ գորշ չունես, իսկ ես… Վիտուս, լեզուդ քեզ քաշիր։ Սխալվեցի, մի բան ասեցի, հիմա պիտի ինչքան կարաս ինձ վիրավորես։ Եթե ես ինձ մի քիչ հարգել իմանայի, Բալայան Սպարտակի օգտագործածին ես իմ տուն չէի ընդունի։ Եթե ես ինձ մի քիչ հարգել իմանայի, ես քո նման բոմժի հետ չէի ամուսնանա։ Սխալները ուղղելու համար երբեք էլ ուժ չի։ Խնդրեմ, կարազրադդ քաշես։ Մեծ սիրով, բայց դու փոշմանելու ես այս ամենի համար, անջատված։ Լիլի, հետո տենց արագությամբ։ Հետևից անկած չլինես։ Հա, բայց ի՞նչ ա եղել։ Ինչի՞ տենց գնաց, կռվել եք։ Ներքև, որովհետև մեղ կա մեր երեխան, անընդհատ մոտը գոռում ենք, ինչքան ասում եմ չգոռան, ձենս չբարձրացնեմ, չի լինում, չես թողում։ Ավշե, մտածել ես այդ երեխան, որ վաղը մի սուր սկսավ խոսալ, ինչ ասելու։ Ինքը մամա ջան, պապա ջան չի ասելու, է հիստերիկի պես գոռալու է ասես։ Բացի եթե տարա, որ ամեն վարկյան չգրկես, ասես ես գնում եմ, գնում եմ, բան ինչ ես անելու, բանալիով փակելու ես սենյակում, թե ոտք ու ձեռքս կապելու ես գցես պահարանը։ Պահարանը կյանքս, կարող ես պահարանի չափ չկամ, այսուս կխփեմ քեզ թվիս տակ ու մանկ կգամ։ Դրա համար Սյուզին կա, ասեմ, որ վատ ճաշակ չունես, շատ սիրուն աղջիկ էր։ Այ մանը սովորը, արա ոնց որ դեպիլ երեխա ես, այդ թեման պրծավ, չես ջոգե, չտեսար աղբերը դաշը ծանոթացրես մեզ, չես հասկանում։ Տեսա, ու նաև տեսա, թե ոնց էր քեզ նայում։ Դե կներես կյանքս, ես մեղավոր եմ, որ սաղի աշկա ես տղու վրանը։ Հալա մի նեղվի, չտեսար, հանենց էր, որ ինքն էլ էր զարմացել, որ ինձ տեսար։ Արա գիժարը, ինձ ես խանդում, չգիտես, որ ես մենակ քոնն եմ, դու իմ հարցում մոնոպոլիստ ես։ Ինչ ես կապվել այդ աղջկա հետ։ Այ հորը սարեր ստեն ասեմ, մենք դրա մասին չխոսացինք, եմ կա, խիես էլի հետ գնում։
Ասելու ես, որ իմ հասցրած հարվածներից հետո ուրիշի գրկում սեր ու հավատարմություն էիր փնտրում։ Ինչ ասեմ, դրանք էլ կարևոր չեն, Էմկա։ Քո հարվածներն էլ են շատ եղել։ Ինչ ես քան ժամանակ ես ուրիշին չփնտրեցի։ Էմկա, հորս արև դու ուզում ես ես մարդասպան դառնամ։ Ուզում եմ, որ դու խաղաղ ապրես։ Ուզում եմ, որ ես հոգեբուժարանում չհայտնվեմ։ Դրա համար էլ ասում եմ, որ գնամ։ Նորից։ Դու քեզ այդքան բարդ չեմ ճոգում, ձեր մոտ քյալությունը ցեղական, հա։ Ես Սպարտակիչ, ձեզ մոտ մարդ է եկել։ Ո՞վ է։ Ներկայացա որպես լրագրող։ Բարզա, ճանապարհի թող գնա։ Ընդհանրապես ինձ մոտ լրագրող չթողեք։ Դրանց մուտքը իմ աշխատասենյակ արգելված է։ Յուրի Սպարտակիչ, նախ ընտրեց փոխանցել ձեզ, որ ապրելա ոմն Անժելի հետ եւ ինֆորմացիա ունի նրա մասին։